Մեզ ասացին, որ տնորենը նշանակված է, դուք մենք ոչինչ չենք կարող փոխել, հրամանը տրված է եւ փոփոխության ենթակա չի։ Մենք ձեզ ոչինչով չենք կարող օգնել։ Միայն այդքանը, ով ասացում հետ էիք խոսում։ Ոստիկանին։ Միայն ոստիկանի հետ եք խոսել։ Իսկ այդ ներքին համարին, որ ասել էին զանգել։ Չէ, ես չեմ խոսել։ Դեռ չեն եկել։